Երբ ավարտեցին իրենց անկուտ գործողությունները թալանելով, բռնապարելով եւ մերցնելով իր ծնողքին գլխավոր զինվորականը իրեն վերցուց տան մեծ աղջիկը որպեսզի իր նպատակներուն համար օգտագործեր Բայց ժամանակ անց այս աղջիկը հայ աղջիկը Աստծո շնորհքով եւ օգնությամբ փախուստ տվավ գրծավ փախուստալ Դարիներ անցան եւ այս աղջիկը բժշկության մասնակետը բժշկուհի դարձավ եւ Օրը երբ իր հիվանդասենյակի մեջ էր Իր սրբազան բարդականությունները կգադարեր թրքական զորամասիմը մեջ շտապ ներս բերվեցավ զինվորականը արյուն լվավիճակի մեջ եւ եթե պետք եղած հոգադարությունը չդարվեր այս թուրք զինվորականը անդարագույս պիտի մահանար Եվ միջամտություններ կատարել էի այդ վերստին իր ուժերը կդավ եւ մի քանի օր անցնել էի այդ հիվանդանոցի գլխավոր բժիշկը մոտեցավ այս զինվորականին ասավ Տուն հիմա մերած պիտի լայր եթե այդ բժշկուհին խնամքով հոգ դարած չլար քեզի ասավ հաճի այդ բժշկուհին մոտս հրավիրեցեք Հազի բժշկուհին մոտեցուցին այդ զինվորականին մոտ, թուրք զինվորականին մոտ, նայելով այս աղջկան աչքերուն ասավ, մենք կարծեմ հանդիպած ենք, կճանչնանք իրարու, այո ասավ այս աղջիկը, մենք կճանչնանք իրարու, ասավ ինչու համար ինձ չի մերցուցիր, եվ այս աղջիկը զինվորականին, թուրք զինվորականին աչկերուն նայելով հետևյալ պատասխանը տվավ. Ես քեզ չմերցուցի, որովհետև ես հետևորդն եմ անոր, որ ինձ եսավ, սիրե կուտշնամիտ։ Այս է մեր հոգին, այս է մեր ինքնությունը, այսպիսով է բնութագրվում հայը, Այսօր սիրելիներ հավաքված ենք այստեղ հիշելու եւ մեր հարգանքի դուրքը մատուցանելու մեծ եղերնի նահատակներին։ Եվ այստեղ ենք որպեսի ոչ միայն հիշատակենք, այլ որպեսի որպես հայ ժողովուրդ կարողանանք մեր լավագույնը անել պաշտպանելու հետագա նմանատիպ ողբերգությունները։ Այո այստեղ ենք ողբալու մեր անցյալը, սկալու այն ինչ որ կատարվեցավ մեր հայ ժողովրդին, բայց հոն չենք կենար սիրելիներ, այլ նաև գնայինք, այո յետին գնայինք հիշելու պատմությունը, բայց նաև առջև գնայինք, որպեսի տեսնենք եւ մեր զավակներուն ինչպես քչերջ երկեցին այս հրաշափայլ մանուկները, բանդանիները, որպեսի կարողանանք անոնց համար փայլուն եւ պայծառ ապակամա ստեղծենք։ Միջավայրը, որտեղ զերծ պիտի մնան մոլերանտության եւ անհանդուրժողականության հոգուց։ Շադերուն հաջողվեցավ քոյադևել եւ հայ սերունդի կյանքը առաջ տանիլ։ Եվ անոնց մենք այսօր սիրելիներ, Անոնք, որոնք ողջ մնացին, քոյադևեցին, բնականաբար աշխարհի տարբեր երկրներու մեջ պետք է նոր դուն, նոր երգիր եւ նոր միջավայրը գտնեին եւ քտավ հայ ժողովուրդը իր միջավայրը դարածվելով աշխարհի տարբեր երկրներու մեջ միացյալ նահանգները ներառյալ այսօր մոտավորապես 1,200,000 հայ բնակչություն ունի Միացյալ Նահանգները։ Հսկայական ներդնում ունին Միացյալ Նահանգների մշակույթի մեջ։
մենք դված ենք Միացյալ Նահանգների եւ աշխարհին համասարանական պրոֆեսորներ, գիտնականներ, մաթեմատիկոսներ, փաստաբաններ, բժիշկներ, հեղինակներ, մարզիկներ, թերասաններ, երաժիշտներ, ֆիլմերի պրոդյուսերներ եւ նաեւ հայ քրիստոնյա հոգեոր առաջնորդներ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ հավաքված ենք այո հիշելու, հիշելու մեր անցյալը, հիշելու մեր նահատակներին, այո ունեցանք կորուստ, բայց ունինք մի բան, որ ոչ մեկը կարող է մեր ձեռքեն վերցնել, եւ ինչպես որ մեր խոսքն է, եղել ենք, գանք ու կշարունակենք լինել, ուրեմն կհիշենք անցյալը, մեր ներգան կքնահատենք եւ նաեւ գնայինք փայլուն եւ հուսալի աբակայի մսիրերիներ։ Այո, թերևս ունենք եւ պիտի շարունակենք ունենալ մարդահրավերներ եւ մեր մայր Հայաստանում հայրենիքի մեջ եւ նաեւ Սփյուռքում տարածված մեր հայ ժողովրդի կյանքերի մեջ ունինք եւ պիտի շարունակենք ունենալ լուրջ մարդահրավերներ, որոնք պիտի սպառնան մեր կյանքին եւ քոյադեվությանը։ Բայց սիրելիներ, այսօրվա մեր խորհուրդը եւ միտքը հետեւյալն է. ինչպես որ այդ հայ աղջիկը եւ մեր անցյալի հայ սերունդը Աստուծո նայելով, վստահելով կարողացան իրենց քոյադեվությունը պաշտպանել, մենք պետք է թասերս քաղենք այդ ճշմարտութենե։ Եվ մենք երբեք չպիտի կարողանանք նորանոր մարդահրավերները միայնակ փախտարել։ Աստվածաշունչը երբ որ կգարտանք, այնտեղ կհանդիպինք Եզեկիա թագավորին։ Եզեկիա թագավորին, որ մի իր սպասավորները լուրբ էին, որ Սենեկերիմ թագավորը ամբողջությամբ Հրեաստանը հուդակահակը բաշարած է եւ ցեղասպանություն կսպասե մեր ժողովրդին, պիտի վերացնեմ ես։ Եզեկիա թագավորը վերցուց այդ նամակները Սենեկերիմ թագավորի կողմէ ուարգված նամակները, գիտեք ինչ հրավ սիրեներ, արավ եւ իր թագավորական բալադի գսէ վերի սենյակը ելավ եւ այդ նամակները գսէ փրեց Աստուծո առաջ եւ ասավ, ով Աստված, թունքի դես, շրջափակված ենք, ցեղասպանություն կսպասէ մեզ, ողբերգություն կսպասէ մեր ժողովրդին, ով Աստված, ես չգիտեմ ինչ անեմ, կուտեմ կդ կփնտրեմ, ով Աստված, ողորմիր, եւ անոնք, որոնք պատմությունը գիտեմ, փարավոր հաղթանակ տարավ, առանց ոչ մեկ փամփուշտի եւ ոչ մեկն է արցակելու, Աստված խրովություն մարավ եւ այդպիսի ողջ Սենեկերիմ թագավորի բանակը հերացան։ Սիրելիներ, մեր կյանքի ամենաթժվարակույն բարականերու մեջ Աստուծո նայածենք եւ Աստված իր աչը մեկնած է եւ անոր համար է, որ մենք այսօր գքոյադևենք։ Սիրելիներ, այսօր մենք այստեղ ենք, որպեսի մեր հոգու քնահադանքը եւ շնորհակալությունը հայտնենք մեր Աստծուին, ինչու, որովհետեւ մեզի քոյադևել թույլ տվեց։ Դեև մենք սարսափահարված ենք եւ չունենք պատասխանները, թե ինչու համար այսպիսի ողբերգությունը մեր հայ ժողովրդին պատահեցավ։ Պատասխանը չունենք, բայց այս պատասխան չունենալու դիրքորոշման մեջ մենք սորվեցանք մեր հարցերու պատասխանը Աստուծո մեջ փնտրել։ Աստուծո մեջ փնտրել, որև անորքով է մեր կյանքի հարցեր ու բոլոր պատասխաները, եւ ինչ ենք մենք որպես հայ ժողովուրդ, մեր փշե բսակները, որ մենք գրեցինք որպես ժողովուրդ, այդ բոլորը վերածեցինք, լավ լսեք, հաղթանակած բսակների։ Նայեցեք աշխարհով մեկ հայ ժողովուրդը կշարունակե իր առաքելությունը, իր դեսիլքը եւ իր քոյադևման գլխավոր պատճառը։ Սիրելիներ, մենք որպես հայ ժողովուրդ, քրիստոնյա հայ ժողովուրդ նաև սորվեցանք, այո հավատացյալ ենք, այո Աստված ունինք, բայց այս բոլորը գիտնալով անդեն մենք անսեր մխելի չենք, մենք բացառություն մչենք աշխարհի մնացյալ բոլոր ժողովուրդները, այդ բոլորը մեզի սորվեցուց ըլլալ նպատակասլաց միապան եւ ունենալ հերանգար։
եւ օգտագործել մեր միասնական ուժերը, նայեցեք, օգտագործել, շահագործել մեր միասնական ուժերը, մեր այդ նպատակները եւ աստվածական դեսիլքը իրականացնելու։ Պարկուդան գաստուցո, որ մեզի կարողությունը տվավ, որպես հայ ժողովուրդ լինել ամուր, գենսունակ եւ առաջաթեմ։ Հետևաբար սիրելիներ, հայոց սեղասպանության հիշադակումը մեզի համար պետք է դառնա ոչ միայն ոգեգոճման, այլ նաև վերանորոգման հանգրվան, ապրելու քրիստոնեական վեհ արժեքներով, որու համար մեր նախահայրերը նահատակվեցան։ Թող Աստված օրհնի մեր ժողովուրդը։